շատ բամբակից սեղանի մասին։ Մի օր մի տղա իր մայրիկի հետ եւ հայրիկի հետ եկել էին բակից, իրանք շատ սոված էին, իրանց սեղանը փայտից էր, իրանք միշտ ուտում էին ուտում հանգիստ, բայց մի օր, որ իրանք բակից եկան, գնացին բակ խաղալու, մի կախարդանք եղավ և սեղանը դարավ բամբակից, հետո բայց փայտի տեսք ուներ այդ բամբակից սեղանը։ Այսինքն երբ որ ապսեները դասավորում էին, այտենց փափուկ էր այդ սեղանը։ Հա, ու թափում էր մեջի սեղանը։ Հետո այդ սեղանը հենց իրանք ուտելիքն է դնում էին, իրանք իջնում էին ներքև, ընկնում էին եւ կոտրվելու ձայներն էին լսվում եւ իրանք նայեցին սեղանին, նայեցին սեղանի տակ եւ տեսան, որ ամանները ընկած են եւ ջարդված։ Վերջ է քյատին։ Հետո մի օր մայրիկի եւ մայրիկի երեխան կանչեց իր ընկերոջը հյուր եւ խաղում էին, ֆազում, խոսում իրար հետ։ Հետո սովածացան, որոշեցին հաց ուտել, դրեցին ամանները, ուտելիքները, հետո հենց վերցրեցին գթալները, մի անգամի չջվեցին, տեսան, որ բոլոր ամաններն ուտելիքները սեղանի տակ են։ Եվ ընկերս զարմացավ և ասաց. Ընկերս, իսկ ինչի է ձեր սեղանի տակ ուտելիքներն ու ամանները ջարդված։ Ասաց, ես չգիտեմ։ Հետո իրանք կպան սեղանին և իմացան, որ այդ սեղանը բամբակից է։ Եվ ընկերը ասաց, ընկերս, կարող է մի հատ կախարդանք է եղել և սեղանը դարել է բամբակից։ Ասում է, ոչ, ընկերս, տենց իրականում կախարդանք չկա, բայց իրականում մյուս ընկերը ճիշտ ասեց, իրականում կախարդանք կա։ Եվ իրանք իմացան, որ սեղանը բամբակից է։ Ուհու։ Եվ գնացին իրանց նոր սեղաններ առնելու մետաղիտ, եվ այդ կախարդակ, որ կալիս է, մեկա իրանք լինում են կա բամբակից։ Այդպես, հա, ավարտվեց։